Nominees for Best Concert Video are Best Concert Video, Sacco in Concert at the Alex. Yeste sume tajna, tajna I moku. Yeste sume menu ču. Aram Asatyan, live in Armenia. Մեղմալուս եւ գլխուր եւ ամուր Hamlet Gevorkyan in concert Various Three Armenians Haiko, live in concert. And the winner is? Live in Armenia, Aram Asatyan. Շնորհակալություն բոլորիցդ եւ իմ հայ ժողովրդից բոլորիցդ։ Միշտ ուրախություն իշխի բոլորիդ օջախում հայ ժողովուրդ ջան։ Բոլորիդ ուզում եմ ողջունեմ եւ ուզում եմ այսօր շատ երկար խոսեմ։ Ուզում եմ իրոք այս տարիքում շնորհակալություն այդեմ այն հայորդիներին, որ միշտ քաջալերում են, օգնում են միմյանց, դա է հայրենը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ իմ ընկերներից, բոլորի ականջը կանչի, որ կես այսօր հայրենիքում են, այդ կենթանի երաժշտությունը, երբ որ հոկտեմբեր 1-ին կայացավ մարզահամերգային համալերում։ Շնորհակալություն բոլորիցդ եւ բոլոր օգնողներից ինձ։ Հանձնենս լավ հայորդիներից Դիաբլոից ուզում եմ միաց ապարենք, որ քաջալերում են Վամ ստուդիայից, լևոնից, բոլոր իմ ընկերներից, ականջը կանչի ընկերներից, հայրենիքում խաչիկի և կիա օնիկի նման տղաներից միաց ջիգարով ծապարենք, որ միշտ օգնում են ժողովրդին, ապրեք, դուք իմ հերոս ընկերներն եք, շնորհակալություն հայ ժողովրդից։